Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի ունենա քննարկում արդարադատության արժեքը փաստաբանների հարկերի բարձրացման ազդեցությունը մարդու իրավունքների պաշտպանության վրա թեմայով։ Մեր բանախոսներն են Նինա Կարապետյանցը, Հելսինկյան ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ, և Արթուր Սաքունցը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես փաստաբանների ծառայությունների հարկը բարձրացնելու կառավարության նախագիծը բողոքի ալիք է բարձրացրել փաստաբանների և իրավապաշտպանների շրջանում։ Փաստաբանները մայիսի 21-ին համատարած գործադուլ հայտարարեցին, հրաժարվելով պաշտպանություն իրականացնել դատարաններում և այլ կառույցներում։ Այժմ նրանք վճարում են միայն 5% շրջանառության հարկ, նախատեսվող փոփոխություններով կվճարեն 18% շահութահարկ և 20% ավերացված արժեքի հարկ։ Պարոն Սաքունց, քննարկումը սկսենք ձեզանից, նախ կխնդրեմ ներկայացնեք ձեր ընդհանուր գնահատականը, հա, կարծիք այս փոփոխության վերաբերյալ, ինչու է այս պահին այսպիսի առաջարկ արվում և որն է այս փոփոխության նպատակը իրական, հա, ասես ձեզ, խնդրեմ։ Ողջույն, ճիշտ ասած, ես չգիտեմ, թե ինչով են հիմնավորում, բայց կարծում եմ, որ նման փոփոխությունից առաջ երևի թե պետք է ելնել մի քանի, ընդհանրապես փաստաբանական գործունեության հետ կապված և իրավապաշտպան գործունեության հետ կապված մի քանի սկզբունքային հարցեր ելակետային, հա, պետք է անպայման ուշադրության կենտրոնում գտնվի։ Առաջինն է, իհարկե, դատարանի մատչելիության իրավունքը, հա, դա արդարադատականության կարևոր իրավունքներից մեկն է, և նա պետք է լինի ոչ թե վերացական, այլ իրական, այսինքն ոչ թե զուտ տեսական հնարավորություն ամրագրված լինի օրենքով, այլ նաև իրականում դա հնարավոր լինի իրագործել։ Սա մեկ, երկրորդը արդար դատականության իրավունքի, ուրեմն կամ դատարանի մատչելիության ապահովման տեսակետից հաջորդ սկզբունքը դա իրավական աջակցություն ստանալու հնարավորությունն է, որը պետք է պետությունը ապահովի, և այդ տրամաբանությամբ է, որ ժամանակին ընդունվեց պետական բյուջեից ֆինանսների հատկացումը սոցիալապես որոշակի, ուրեմն, խոցելի վիճակում գտնվող անձանց իրավական աջակցություն տրամադրելու համար, դա ուտի չէ, դա պարտավորությունն է պետությունը այս առումով, և այս տեսակետից իհարկե երկրորդ սկզբունքը, որ կարևոր է, և երրորդ սկզբունքը ընդհանրապես բնակչության վճարողունակություն է, որովհետև եթե հիշեցնեմ, սա ինձ առաջել մեկ այլ, ուրեմն, փոփոխություն եղավ պետական տուրքի, որը վերաբերում էր դատական հայցերի, հա, 2021 թվականին, այո, որը ուղղակի ես հիմա որ նայում եմ, ասենք թե մեր կազմակերպության կողմից առանցին քաղաքացիների գործերով, երբ որ իրավական աջակցություն ենք տրամադրում, և դե պարզա մենք ենք վերցնում, վճարում ենք քաղաքացիների փոխանք 20,000, 30,000 դրամ, ասենք եկամուտների այն սանդղակը, որ կա, ասենք բնակության զգալի մասը, որը չի տեղավորվում այսպես կոչված սոցիալական անապահովության, հա, այդ սանդղակի մեջ, ինչ ասենք թե 2,000 դրամ էլ ավել եղն ինքը համարվում է դրանից դուրս, ասենք այդ մարդիկ ինչպես են նույնիսկ, հա, այդ պետական տուրքի հարցը լուծելու, էլ չեմ խոսում արդեն, եթե 5%-ի փոխարեն շրջանառության հարկի փոխարեն գումարային ավելացված արժեքի հարկ, գումարած շրջանառության հարկ մոտ 40%, հա, այդ դեպքում դուրս է գալիս, որ ընդհանրապես ոչ մի, ուրեմն, փաստաբանական ծառայությունից օգտվելու հնարավորությունից չեն կարող, հա, այդ զրկվածներ լինելու, ավելին նաև դանով պայմանալուց նաև դատարանի մատչելիության սկզբունքն է լրջորեն, ուրեմն, սահմանափակում։ Գիտեք, ես ազնորին ասա, չգիտեմ, թե ինչ տրամաբանություն է գործել, բայց սա բավական մեծ ռիսկ է փաստաբանական գործունեության արդյունավետության տեսակետից եմ ասում, որովհետև կան գործեր, որոնք պայմանավորված չեն անձի, ուրեմն, վճարունակության, բայց գործի էությունը կամ բնույթ այնպիսին է, որ կարող է ունենալ նախադեպային նշանակություն։ Եվ չգիտեմ, փաստաբանը ինչպես է հաջողացնելու, ասենք թե այս տոկոսների, հա, այս հարկերի պարագայում այդ գործը վերցնի անվճար, որտեղ դա էլ իր եկամուտի
աղբյուրն է, չէ՞, փաստաբանական ծառայության համար, այսինքն ինքը շղթայական մի ամբողջ բացասական ազդեցություն է ունենում, և ես գտնում եմ, որ սա այն մոտեցումը, որ այն մոտեցումը չէ, որը պետք է կիրառվի։ Փաստաբանական ծառայության հետ կապված մենք ունենք շատ մտահոգություններ, բայց սրանք այն լուծման տարբերակը չէ, որ այդ մտահոգությունը փարատվի, եթե ավելի շատ վերաբերվում է փաստաբանության մասին օրենքի փոփոխության ինքնակարգավորման մեխանիզմներին եւ այլն, այսինքն փաստաբանական ծառայության նկատմամբ ուրեմն հանրային վստահությունը, նրա արդյունավետությունը բարձրացման խնդիրները պետք է լինեն առաջնային, նույն հանրային պաշտպան ինստիտուտի ուրեմն արդյունավետության բարձրացմանը, որը բավական ծանրաբեռնված է, եւ այլն, այսինքն կան բոլորույն այլ բնույթի խնդիրներ և բոլորին այլ գործողություններ, որոնք տրամաբանորեն մեկը մյուսի հետ կապված չի։ Սա մարդու իրավունքների տեսակետից ես վստահեցնում եմ, մենք որպես իրավապաշտպան կազմակերպություն այդքան ռեսուրսներ չունենք, որպեսզի մենք կարողանանք բոլոր այն դեպքերում, որտեղ մարդիկ կարիք են ունենալու, ապահովենք, մանավանդ մենք վերցնում ենք որոշակի իրավունքների պաշտպանության, հա, ոչ բոլոր, իսկ քաղաքացիական, վարչական, չգիտեմ, բավական մեծ ծավալի գործեր կան, խնդիրներ, որոնցով մարդիկ նույնիսկ կրկնում քիչ հա, որ այդ պետական դուրքի հետ կապված ունեն խնդիրներ, հիմա կավելանա նաև փաստաբանական ծառայության հետ կապված խնդիրներ, և իրավունքների պաշտպանությունը բավական պաշտպանության հնարավորությունը մեծ ռիսկերի տակ է դրվում, եթե չասեմ, ուրեմն լուրջ սահմանափակումների ներքո։ Ես կարծում եմ, որ պետք է հրաժարվել այդ մտքից և բոլորին այլ մոտեցումներ, չգիտեմ, պետք է ուրեմն լինեն այս մոտեցումը ուղղակի ինքը իրավունքի պաշտպանության սկզբունքի դեմ։ Շնորհակալություն։ Տիկին Կարապետյան, մարդու իրավունքների պաշտպանության վրա ինչ ազդեցություն կունենա, պարոն Սակունցը նշեց, հա, իրավապաշտպան կազմակերպությունները, մասնավորապես և ձեր կազմակերպությունը, և պարոն Սակունցի գլխավորած կազմակերպությունը, քաղաքացիներին իրավաբանական անվճար աջակցություն են ցուցաբերում այս պարագայում, այս փոփոխությունները առաջարկող ինչ ազդեցություն կարող են ունենալ և ընդհանուր առմամբ մարդու իրավունքների պաշտպանության վրա, խնդրեմ։ Շատ կարևոր է հասկանալ ելակետային տվյալները, հա, ինչպես են, ինչպես է գնահատվել այս օրենքը առաջարկելու, այս օրենքը անցկացնելու հետ կապված, ինչ հետազոտություններ, ինչ քննություն, ինչ, չգիտեմ, հավաքագրում ա եղել, ինչ ելակետային տվյալներ ունեցել, որտեղ թե որևէ հիմնավորում առանձնապես չի ներկայացվում։ Դե հենց դրա մասին է խոսքը, ու տրամբանցուն էլ թե ինչու հիմա կդժվարանամ ասել, ինչու հիմա, հավանաբար փաստաբանների պալատի ակտիվությունը որոշ հարցերում կամ չգիտեմ, այդ կառույցի նկատմամբ վերաբերմունքն է հիմքում դրված եղել, կամ գնահատել են գուցե առանձին գործերով, առանձին մեղադրյալների, առանձին պաշտպանների, փաստաբանների հնարավոր եկամուտներն են տենց իրենց անհանգստություն պատճառել, բայց փաստը կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող արդարադատությունը լինել միայն խոշոր սեփականատերերի և օլիգարխների համար։ Ես ճիշտ եմ հասկանում, որ նկատի ունեք քաղաքական ենթատեքստ ունի հարցը։ Ամենայն հավանականությամբ պիտի որ ունենա, որտեղ այլ տրամաբանության մեջ այս իշխանությունը ցավալիորեն մինչև այս պահը ոչ մի ուրիշ որոշում չի կայացրել։ Ես չեմ տեսնում այս ոլորտի հետ կապված ըստ նպատակահարմարության դրվագային իրավիճակային արձագանքա տալիս միշտ, սկսած, չգիտեմ, վեցինգներ իրականացնել չիրականացնելուց, վերջացրած որոշ դատավորների նկատմամբ ինչ-որ պրոցեսներ սկսել չսկսելուց, այդ ամեն ինչի մեջ կա քաղաքական ենթատեքստ, դա այլևս փաստ է, դա հնարավոր չի երկել։ Տեսեք, մի երկիր, որտեղ պաշտոնական տվյալները, ես այդքանը չեմ վստահում, որտեղ մեթադաբանությանը ժամանակ չեմ ունեցել հետևելու, բայց պաշտոնապես հայտարարված է, կա 25% աղքատություն, ծայրեղ աղքատ մարդիկ։ Հիմա այդ 25%-ի համար ակնհայտ է, որ արդարադատությունը ինքը մատչելի չի այն բարձրամբանությամբ, որ բարձացվել են նախ, ինչպես պարոն Սակունցը արդեն ասեց, բաները, պետական դուրքերն են բարձրացվել աննկարագրելի չափով, և իդեպ այդ դուրքերը, երբ որ բարձրացնում են, հիմնական բաներից մեկն է, որ պետք է բեռնաթափել դատարանները, և որպեսզի տեղին անտեղին մարդիկ չդիմեն դատարան, պիտի պետական դուրքը ինքան բարձր լինի, որ շարժը մի քիչ ավելի քիչ լինի, տրամաբանությունը նայեք, այսինքն միևնույն է, հարուստների համար արդարադատությունը մահահասանելի, աղքատների համար ինքը դառնում է
կրկնակի անհասանելի։ Հիմա նույն տրամաբանությունն էլ այստեղ եք տեսնում։ Ենթադրում եմ, որ նույն տրամաբանությունը կա այստեղ, որպեսզի քիչ մարդ դիմի դատարան, դատարանները բեռնի։ Երևի թե, չգիտեմ, իրանցից է պետք հարցնել, իրանք թե իրանք այստեղ ներկայանային փորձեն բացատրել տրամաբանությունը, բայց ամենայն հավանականությամբ դատարանները բեռնաթափելով տրամաբանության մեջ պիտի տեղավորեն, փորձեն տեղավորել։ Բայց սա նշանակում է շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք մեծ մասը այսպես թե այնպես արդեն այս պահի դրությամբ դեռ օրենքը ուժի մեջ չմտած, իրենց համար հասանելի չի ծառայությունները եւ մեր քաղաքացիների իրավունքների խախտումը շատ անգամ լինում է պատճառը լինում է հենց նա, որ իրենք չեն կարողանում ի վիճակի չեն բան չեն, հա, ֆինանսապես ապահոված չեն, չեն կարողանում դիմել փաստաբանների, որտեղ դա այո, դա արդարդացումը թանկ աճիք է, դա պարզեցել պարզ է, հա, այս օրենքը ընդունելուց հետո շատ ավելի խոցելի են լինելու, որովհետեւ փաստաբանը եւս մարդ է, որը ունի մասնագիտական ինչ-որ հմտություններ եւ ինքը իրա ծառայություններն է մատուցում, այդ մարդը եւս պիտի ապրի։ Բնականաբար, եթե ինքը ունի, օրինակ, չգիտեմ, 1 միավոր է վերցնում իրա ծառայությունների համար, հիմա երբ որ մոտավորապես 38% չափ կամ չգիտեմ 28% չափ ավելանալու է, բնականաբար ինքը իրա այդ ֆիքսված գումարը թողելու է պլյուս 38%, այսինքն իրա ծառայությունները մոտավորապես կեսով չափ ավելանալու են, եւ դա ավելանալու է խնդիր ունեցող մարդու համար, ոչ թե փաստաբանի համար, այլ դա նորմալ է։ Շատերը ես լսել եմ այդ մեկնաբանությունները, ասում են, դե թող փաստաբանները բան չանեն, հա, գումարներ չվերցնեն, չավելացնեն իրանց այդ գումարները, տեղավորվեն այդ գումարները։ Հարց եմ տալիս, Ժորժ ջան, դուք որ ձեր ծառայությունները մատուցում եք, վարսավիր կլինեք, նկարիչ կլինեք, չգիտեմ, մանկավարժ կլինեք, դուք կհամաձայնվեք, որ ձեր աշխատավարձից դուք վճարեք հարկերը եւ ձեր եկամուտը կրճատվի։ Այդ կրճատվի այնքան, որ դուք հնարավորություն չունենաք բանալու, հա, գոյատևելու, ապրելու։ Իրապաշտպան կառույցների համար սա ընդհանրապես ողբերգություն է, որովհետեւ մենք ծառայությունների 99%-ը, այսինքն 100%-ը քաղաքացու համար ինքը անվճար է, այլ խնդիր է, թե դա ծածկվում է դոնորների կողմից ստացված գումարներով, թե չի ծածկվում, եւ մեծ մասը դրա ուղղակի չի ծածկվում։ Այսինքն, մեր կառույցում աշխատող փաստաբանները ուղղակի անվճար, բառացիորեն անվճար փաստաբանական առնվազն գոնե կոնսուլտացիաները բացարձակ անվճար են տրամադրում։ Հիմա իշխանությունները ասում են այս օրենքով, որ երբ որ դու կոնսուլտացիա ես տրամադրում, դու պիտի պետությանը վճարես այսքան հարկ։ Հիմա ոչ մի բան, ոչ մի եկամուտ, ոչ մի տեղ չծածկվող ծառայությունը, որը դու մատուցում ես, դու դրա համար նաև պիտի հարկ վճարես, այդտեղ տրամաբանություն չկա։ Սա նշանակում է շատ կարևոր մի բան, որ դաշտը բացարձակ չի հետազոտվել, չի հետաքննվել։ Ես զարմանում եմ այս իշխանության պարլամենտում առնվազն կան մարդիկ, որոնք նախկին քաղաքասարակության ներկայացուցիչներ են, եւ իրանք շատ լավ գիտեն, թե ինչպես են աշխատում իրավապաշտպան կառույցները։ Իրանք շատ լավ գիտեն, մենք ինչքան խնդիրների հետ ենք բախվում ֆինանսավորման հարցերում ու մարդկանց ռեալ հողի վրա իրական մարդկանց աջակցելու հարցում։ Լավ, հիմա հարց եմ տալ այն բոլոր մարդիկ, ովքեր որ կողմ են քդարկել, այդ կոճակը սեղմել են։ Իրանք որ զբաղվում են կանանց իրավունքներ, ջատագովում են կանանց իրավունքները, չգիտեմ, տարբեր այլ փոքրամասնությունների իրավունքներ։ Հիմա այդ հարց եմ տալ, դուք մտածել եք, այս մարդիկ ո՞նց են աշխատել, այս կազմակերպությունները, կառույցները ո՞նց են աշխատել, ու ամբողջ խնդիրը հետևյալն է։ Այս լուրջ խնդիրը բերվում է, տեղավորվում է գումար տալու, հարկ վճարելու փողի շուրջը։ Սա փողի մասին չի, սա մարդու մասին է, ու մարդու իրավունքների մասին է, որտեղ մարդը մնում է ուղղակի անպաշտպան։ Այս ամբողջ բեռը, արդեն գործընկերս նշեց, այս ամբողջ բեռը լինելու է բանի վրա, հա, հանրային պաշտպանի գրասենյակի վրա, ովքեր որ չգիտեն լսողներից, հանրային պաշտպանի գրասենյակը դա փաստաբանների պալատին կից գործող կառույց է, որտեղ աշխատում են էլի լիցենզավորված փաստաբաններ եւ իրանց գումարը վճարում է պետությունը։ Հիմա մի քանի տարի առաջ մենք արել ենք հետազոտություն, այդ հետազոտության արդյունքում պարզել ենք, որ յուրաքանչյուր հանրային պաշտպանի գրասենյակի փաստաբան իր վարույթում ունի 70 եւ ավել գործ։ Մի հատ պատկերացրեք, մի մարդը անում է 70 պլյուս։ Նախ արդյունավետության տեսակետից դա շատ լուրջ խնդիր է։ Մարդու փաստաբանի տեսանկյունից, ինչքան ուզում ես այդ մարդուն վճարի 70 գործի հետ կապված, այդ մարդը գիշեր ցերեկ 24 ժամ, օրվա մեջ 48 ժամ էլ աշխատի, ինքը հնարավորություն չի ունենալու ամբողջությամբ ծածկել այդ պրոցեսը։ Այսինքն մենք ընդեղ ունենում ենք եւ մատչելիություն, եւ արդյունավետության խնդիր, եւ չգիտեմ, առհասարակ, նորից պիտի ասեմ, այս տրամաբանության մեջ դառնում է արդարդատությունը միայն հարուստների պրիվիլեգիան պիտի լինի, հա, իրենց հնարավորությունը պիտի լինի օլիգարխների եւ մեծահարուստների։ Հանրային պաշտպանի գրասենյակին զուգահեռ դիտարկենք նաեւ մարզերում գործող փաստաբանների հասանելիությունը, հա, որքանով մարզերի բնակիչների
նույն զբաղվածությունը հաշվի առնելով այս առումով ինչ կասեք պարոն Սակունց, և երկրորդ հարցը արդյոք համաձայն եք Տիկին Կարապետյանցի տեսակետին, որ քաղաքական ենթատեքստ կա այս առաջարկության։ Գիտեք, եթե հիմնավորում չեն ներկայացնում, ակամա իհարկե գալիս է այդ միտքը, որ լավ, ինչի որոշեցին փաստաբանական գործունեության, հա, այդ վճարները թանկացնել, հա, չնայած մյուս կողմից էլ այնքան անտրամաբանական է, որ դրանով ինչ, ասենք, թե փաստաբանը իհարկե, հա, հիմա շատ ավելի մեծ գումարներ ուզած թե չուզած, հա, կբարձրացնի, բայց ինձ ավելի շատ մտահոգում է քաղաքացիների իրավունքների պաշտպանության հնարավորությունների շրջանակին նեղացումը, հասկանում եք, ահագին մեծ թվով մարդիկ, բայց այդ չէի մտածել, ճիշտ ասած, որ դատարանի ձեռնաթափելը կարելի է լուծել, ուրեմն դատարան քիչ դիմելու կամ հնարավորությունները սահմանափակելով, հա, դա մի քիչ արդեն ուղղակի կատաստրոֆա է, ինչ նշանակում դատարանի ձեռնաթափում մարդկանց դատարան դիմելը, հա, նման կերպ ֆինանսական սահմանափակումներով, հա, այստեղ արդեն դուրս է գալիս քաղաքացիների իրավունքների պաշտպանության դեմ քայլը, բայց այն, որ նույնիսկ կրկնեմ, փաստաբանական գործունեության հետ կապված փաստաբանական էթիկա, փաստաբանություն և քաղաքականություն, այս հարցերը մենք բազմիցս անդրադարձել ենք, իրապես մեզ համար մտահոգում է, դա միանշանակ է, բայց սա չէ այն մոտեցումը, որը պետք է կիրառվի, որովհետև դրանք բոլորին այլ խնդիրներ և այլ գործիքներ և այլ լուծումներ են պահանջում, իսկ եթե պետք է ենթադրել, որ բյուջեն են ուզում սանով, ուրեմն նաև եկամուտներ ապահով, կնեք դա ուղղակի իրավունքի պաշտպանությանը սահմանափակելու հաշվին բյուջեի եկամուտների ավելացումը ընդհանրապես դա պետության կողմից իր պարտավորությունների հրաժարվելու, հա, ակնհայտ փաստ է։ Ես գտնում եմ, որ ոչ միայն պետք է դա ինչ-որ իհարկե գործադուլը պետք է արվեր, բայց պետք գտնում եմ, որ պետք է դադարեցնել օրենքի նախագծի ուրեմն հետագա քննարկումը, լրջորեն քննարկել նախարաչերտին շահագրգիռ բոլոր կողմերի հետ, մենք բոլոր դեպքերում իրավապաշտպան կազմակերպությունը, ես չեմ հիշում, մենք այդ նման նախագծի քննարկմանը չենք մասնակցել, և նաև միջազգային փորձակնության պետք է անպայման ներկայացվի, այսինքն սա ոտի վրա կարծում եմ, որ ընդունված օրենք է, որը ամենևին չի տեղավորում որոշումների ընդունման, ընդհանրապես ժողովրդավարական և մասնակցային գործընթացին, այնպես որ պետք է օրենքի նախագիծը հետ վերցնել միանշանակ, և տեսեք, եթե նույնիսկ ինչ-որ մտածում են, գուցե հիմա ամբողջ, գիտեք ինչն է պրոբլեմը, եթե չկա այդ հիմնավորումը, սկսում ես ենթադրություններ անել, հա, իսկ ենթադրությունը ամենաշնորհք բանն է, երբ որ դու որոշակի տեղեկատվության շրջանակներ ես այդ ենթադրությունը անում, բայց տեղեկատվական դաշտը այս խնդրի հետ կապված շատ ավելի լայն է, հա, մենք ասենք, թե այդ տնտեսագիտական, ֆինանսական հաշվարկներ կա, բայց 38% ենթադրում է, որ եթե ինչ-որ մի հատ գործ, որը 100,000 դրամ է, պետք է դառնա առնվազն 200,000 դրամ, հասկանու՞մ եք, այսինքն այստեղ գինը արդեն ծառայության, հա, այնքան է մեծանում, որ ուղղակի փաստաբանն էլ անգնում բանի մեջ, և քաղաքացին, և փաստաբանը ինչ անի, հա, այնպես որ այսօր ինքի նախագիծը իմ համոզման պետք է վերցվի, դադարեցվի քննարկումը, հետ վերցվի, ուրեմն և լրամշակվի, եթե կան, դա ուղղակի անալոգ տանեմ, հա, ասում էին բանը, այդ խայտարակ այդ որոշումը, որ կայացեցին, որ որոշակի հիվանդություններով, այդ կիստաներով բանով զորակոչը դեմը առնելու համար, որտեղ ընդեղ իբր կոռուպցիոն ռիսկեր կա, ուրեմն այդ հիվանդություններով երեխաներին ասենք զորակոչել, կոռուպցիայի դեմ պայքարելու իբր թե հիմնավորմամբ, թե կներեք, դա էլի առողջության իրավունքի ուրեմն վատթարացման հաշվին կոռուպցիան ռիսկերի դեմ պայքարը, այդ ինչ աննորմալություն է, նույն ձևի ենթադրենք, եթե ենթադրում եք, որ ինչ-որ կոռուպցիոն ռիսկեր կան, ապա այս դա սովորական բան չի, հասկանու՞մ եք, դուք հարկային վարչարությունը չգիտեմ վերահսկողությունը ուժեղացեք և այլն, այլ, բայց ոչ թե մարդկանց վրա այնպիսի բերդեր եք, որ իրավունքի պաշտպանության հնարավորությունները սահմանափակվի ու դրանով չգիտեմ ինչ եք ապահովում, ոչ մի տեսակետից, թե ֆինանսական, թե մարդու իրավունքների, թե պետության հանձնառությունների, թե փաստաբանական գործունեության որակի և արդյունավետության
բարձրացման բոլոր խնդիրների տեսակետից սա բացարձակապես որևէ լուծում, բացի փող բյուջե մցնելու, ցա քանակավոր ուժ չկա, հասկանում եք ոնց է։ Մի բան էլ ստեղ ասեմ, որ չգիտեմ, դա երևի տնտեսագետները պետք է գոնե առնվազն տարական բան ասեն, հարկերի քանակը ավելացնելուց, հա, եթե դու հարկային պարտավորությունների կամ բեռը բարձրացնում ես, կամ մի պիկ, որից հետո ինչքան էլ ավելացնես, ուրեմն բյուջեի մուտքերը նվազելու են, այսինքն սկսելու ես ստվերային, սա հանգեցնելու է, ես վստահեցնում եմ, անգամ նաև ստվերային շրջանառության աճին, այն ենթադրյալ ենթադրենք, հա, այդ մի կոմպոնենտն էլ ասեմ, դե պարզ չի, որ ասենք, թե մարդի վիճակի չի լինելու այդքանը վճարի, հա, որը իրականն է, հարկման տակ ընկնելու ավելի քիչ գումարը, այն մյուս գումարը ստվերային պետք է փաստաբանների իրանը ապահովի, շատ մղում ես դրան, հասկանում եք այդ ձևի բան, հետո ասել եք, թե ստվերը մեծացավ կամ ստվերը չի սանով կրճատում, ենթադրյալ նույնս եմ կրկնում, դուք ստվերի ծավալը մեծացավ, այսինքն անգրագիտություն եմ ես որակում ցանկացած տեսակետից այս փոփոխությունը, սա պետք է անհապաղ դադարեցնել այս նախագծությունը։ Տեսեք, դուք նշում եք անհապաղ դադարեցնել, ես այստեղ նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը, արդարադատության նախարարությունը բացասական գարտիկ են ներկայացրել, այդուհանդերձ կառավարությունը տվել է հավանություն ու առաջին ընթերցումը նախագիծը ազգային ժողովում է, թեև նախապես նշվել է, որ պետաիրավական հանձնաժողովում քննարկում է եղել, քննարկման մասնակիցները կիսել են նույն մտահոգությունները, այդուհանդերձ տեսնում ենք, որ նախագիծը շարժվում է առաջ, հա՞, ինչպես բացատրել այս իրավիճակը եւ ինչպես դադարեցնել, տեսանք փաստաբանների գործադուլը, դուք նշում եք քաղաքացիների իրավունքների անմիջական պաշտպանության մասն է խոսքը, արդյոք պետք է հենց քաղաքացիները նաեւ այսպես բողոքի ակցիա իրականացնեն։ Ես էլ չգիտեի, փաստորեն արդարադատության նախարարությունը բացասական է տվել մարդու իրավունքների պաշտպան, դա միանշանակ քաղաքական բան է արդեն, հիմնավորումը քաղաքական բան է, որոշումը։ Ո՞տեւ գիտեք, բանը, այն կարևոր մարմինները, դա շատ կարևոր ինֆորմացիա, որոնք իրավունքի պաշտպանության հետ կապված անչափես, հա, բաներ ունեն, փաստաթղթեր եւ եթե նրանց բացասական եզակացությունը ունենալով ընդունում է քաղաքական մեծամասնությունը, դա իրապես քաղաքական բան ունի, նպատակ բան ունի, կոնտեքստ ունի միանշանակ, որը նույնիսկ կրկնում, ի հետևանքները շատ ավելի վատ են, նույնիսկ եթե այդ կոնտեքստով, այսինքն ոչ թե էլի այդ նպատակին են հասնում, ընդհակառակը շատ ավելի վատարացում են վիճակը։ Սա այնքան ակնհայտ էր, որ փաստորեն կողմ են միայն իշխող կուսակցությունը ու իր նախարարները, կառավարությունը, եւ կողմ են քվեարկել բացառապես միայն ԿՊ-ի ֆրակցիան, ասում ենք քաղաքական լուծումը։ Ակնհայտորեն, որ սա քաղաքական լուծում է, եւ բայց նորից ես հուսամ նվազագույն ողջամտություն իրանց մեջ կլինի ու իրանք հետ կկանչեն, չնայած հույսեր անկեղծորեն չեմ կապում դրա հետ, ես կարծում եմ, որ սա առաջին քայլն է, այդ թվում նաեւ եւ փաստաբաներին ճնշումների ենթարկելու եւ իրավապաշտպան կառույցների համար խնդիրներ ստեղծելու, ես կարծում եմ, որ հաջորդ քայլը լինելու է ին ագենտների, ոնց է կոչվում, օտար երկրյա գործակալների հայտնի օրենքի ներմուծումը, որտեղ արդեն առանձին իշխանություններին սատարող շրջանակներ սկսել են մի քանի ամիս առաջ այդ ինֆորմացիան շրջանառության մեջ դնել, այնպես ռոլիկներ են նկարում տարածում են, ես կարծում եմ սա լինելու է հաջորդ քայլը, ու սա է պատճառը, որ լուրջ կասկածների տակ են դնում ես մասնավորապես, որ արդյոք մեր իշխանությունները իսկապես ժողովրդավարության ճանապարհով ուզում են գնալ եւ չեն ուզում շարունակել իրենց մնալը այդ բանի մեջ, հա, ծիրի մեջ, այն երկրների, որոնք որ կողմնակից են այդ օրենքների, այդ ճնշումների, այդ բաների, խնդիրներ առաջացնելու հետ կապված։ Այնպես որ սա շատ լուրջ խնդիր է, սա միայն սկիզբն է, շարունակությունը ես կարծում շատ ավելի խիստ է լինելու։ Ես մի բան եմ ասեմ, այս օրենքի, եթե չի դեմ ինչի, ու ենթադրություն չանեմ, բոլոր դեպքերում այս օրենքի ընդունումը, եթե օրենքը ընդունեն, սա բավական, մենք անպայման լուրջ ահազանգ ենք ներկայացնելու միջազգային կառույցներին, որտեղ մարդու իրավունքների պաշտպանության կարևորագույն ինստիտուտներից, անկախ նույնից եմ կրկնում, որակից, անկախ վիճակից, ինքը ինստիտուտ է, ու ինստիտուտը ոչ թե պետք է
բանան ես քացուտակ գցես կոպիտ ասած, այդ ինստիտուտի բարեփոխման եւ այն ուղղությամբ մտածես։ Ինքը բավական լուրջ բացասական ազդեցություն ա ունենալու Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության վերաբերյալ, ուրեմն զեկույցներում։ Մեդ միանշանակ հա, որտեղ որևէ արդարացում, որևէ հիմնավորում չի կարող ունենալ նման ուրեմն մոտեցումը, սա էլ ուղղակի որպես հռետորական չասեմ, այլ իրական զգուշացում, այսպես ասեմ։ Եվ հուսամ, որ սա կլինի այն թյուրիմացություններից մեկը, ինչպես Խիշմեկ Խոշտանգումների հետ կապված հոդվածը մցրեցին, իբր ԱԱՑ-ն պետք է զբաղվել, հետո փոխեցին եւ այլն, բոլոր դեպքերում քաղաքական մեծամասնությունը ունի անմիջական պատասխանատվություն եւ անհապաղ պետք է ուրեմն դադարեցնի այս խայտարար գործընթացը։ Հնարավոր համարում եք ամեն դեպքում։ Գիտեք, բոլոր դեպքերում եթե մնացել է միակ մեխանիզմը միջազգային կառույցների, իրավապաշտպան կառույցների եւ զեկույցների, հա, տարբերակը, չեմ կարծում, որ այդքան կարողանան բանանեն, համարձակվեն, հա, անտեսեն, որովհետեւ առանց այն էլ տեսակ 2023 թվականի բոլոր զեկույցներում ակնդայն նահանջներ արձանագրվել մարդու իրավունքների ու ժողովրդավարական ինստիտուտներից, կոռուպցիայի եւ այլն։ Հիմա հերթական ուրեմն նահանջը կարձանագրվի, իհարկե դա ինձ մեջ ուրեմն կյանքի որակը չի լավանալու այդ նման արձանագրումները, բայց դա այդ սթափեցնող ինստրումենտներից եւ տարբերակներից մեկն է, եթե այդ է չեն հաշվի առնելու, ապա ուրեմն շատ ավելի վատ է, քան թե իրանք պատկերացնում են։ Հա, եթե մեր հասարակության համար է, լսողների համար, ովքեր ոլորտի հետ թվում է, թե կապ չունեն ու դա իրանց չի վերաբերվում, ես պիտի ասեմ, որ նախ որևէ մեկը չգիտի, թե որ պահին իրան փաստաբան կարող է պետք լինի, որովհետև ժամանակները փոխվում են, շատ արագ են փոխվում, այդ թվում նաև գործող իշխանությունների ներկայացուցիչներին էլի պիտի ասեմ, այնպես արեք, որ ձեզ պաշտպանող փաստաբան լինի, էլի գոնե մեկը ցանկություն ունենա ձեզ պաշտպանելու, որտեղ դա շատ կարևոր է։ Այդ նույն բանը ասել եմ նախորդ իշխանություններին, երբ որ իրանք տենց բավականին ակտիվ փորձում են ինչ-որ խնդիրներ առաջացնել, ես իրանց էլ եմ ասել, հենց արեք, որ ժամանակը գա ու դուք ձեզ պաշտպանող փաստաբաններ ունենաք։ Ու հասարակության էլ պիտի իրանք շատ լավ հասկանան, ստեղ խոսքը գումարի մասին չի, խոսքը փողի մասին չի, խոսքը հարկի, չափի, տոկոսի գումարի մասին առհասարակ չի, ստեղ խոսքը մարդու իրավունքների, իրական հողի վրա պաշտպանված լինելու հնարավորությունների մասին է։ Մի թույլ չտալ ստեղծել այնպես, եւ դա պիտի լինի, չեմ կարծում, որ հասարակությունը պիտի փողոց դուրս գա կամ դուրս գա, որտեղ մենք հիմա այնպես վիճակում ենք ապրում, որ մարդիկ արդեն ֆիզիկապես վիճակի չեն, ամեն ինչին արձականքել, բայց գոնե հնարավորության դեպքում, տարբերակի ունենալ դեպքում պետք է անպայման իրանց դիրքորոշումը արտահայտեն ու բացատրեն, որ իրենք դեմ են, որովհետեւ սա բոլորի դեմ ուղված յուրաքանչյուրի իր մաշկի վրա ինչ որ պահի զգալու է սրա ազդեցությունը։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում արդարադատության արժեքը, փաստաբանների հարկերի բարձրացման ազդեցությունը մարդու իրավունքների պաշտպանության վրա թեմայով։ Մեր բանախոսներն էին Նինա Կարապետյանցը, Հելսինկյան ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախակահ, և Արթուր Սաքունցը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար։ Շնորհակալ եմ, հաջողություն։